Ամենա աշնանային գունեղ ողջույններ ձեզ սիրելի փոքրիկ նկարիչներ։ Եթերում, ինչպես գիտեք, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ ողջում եմ բարի նկարիչ Քերրի մուլտիկնիկը, մուլտիպլիկացիոն հերոսները եւ մեր ժամապահ Քերրին։ Քերրի ողջույն, երեխաներին ձեզ ողջունում են սիրելի փոքրիկներ։ Մի զերգունավոր մատիտները, սպիտակ թղթիկները, սև մատիտը եւ ռետինե ջնջոց պատրաստ պահեք, ես կասեմ, թե ով է իր առաջադրանքով դիմել Քերրի մուլտիկնիկին։ Գյուղ նոր երզնկա, Զաքարյան Ալիսան շատ է խնդրել Քերրի մուլտիկնիկին, դե Ալիսայի նամակները կարդանք ուրբաթորյա հաղորդման ժամանակ, կախարդական փոստարկղ էջում, շատ է խնդրել Քերրի մուլտիկնիկին, որպեսզի Քերրի մուլտիկնիկը, սիրելի փոքրիկներ, մինչ մուլտաշխարհ գնալը, ձեզ և նրան սովորեցնի նկարել մուլտիպլիկացիոն թեյնիկ։ Մենք տարբեր թեյնիկներ ենք նկարել, տարբեր մուլտիպլիկացիոն կերպարներով։ Այս անգամ, իմ լավ բարեկամներ, ես ձեզ ուզում եմ սովորեցնել ավելի կենդանի, քիչ ուբերանիկով, աչքերով գեղեցիկ մի թեյնիկ եռալուց։ Բայց ամենակարևորը, միշտ ես այնպես եմ անում սիրելի փոքրիկներ, որ ձեզ համար շատ դյուրին լինի նկարելը, և ամենաչնկարող փոքրիկը հենց այս պահին վերցնի իր մատիտը և Քերրի մուլտիկնիկի հետ միասին նկարի Զաքարյան Ալիսայի առաջադրանքով մուլտիպլիկացիոն թեյնիկ։ Պատրաստ եք, շատ դյուրին եմ սովորեցնել։ Ահա, մատիտը վերցնում եք, անպայման ռետինե ջնջոցը օգտագործեք։ Ինչ ենք անում սիրելի փոքրիկներ, թղթիկի կենտրոնական մասում ձախակողմի հատվածից կոր գծիկ ենք տանում դեպի ձախ, համարը հայելու նման, այստեղից կոր գծիկ դեպի աջ, այս գծիկները, որպեսի մի փոքր հավասարանի ես կիչնեմ, էլի կոր գծիկով կմիացնենք իրար, տեսակ, վերևի մասը էլի կոր գծիկով կմիացնենք իրար, այստեղ կնկարենք սիրելի փոքրիկներ մեր թեյնիկի կափարիչը, բռնակը, այսպես, և կափարիչը, տեսակ, սա արդեն կափարիչ եղավ։ Իսկ ամբողջական բռնակը, որ թեյնիկից բռնում են և թեյ լցնում են, կնկարենք աջա կողմյան մասում, այսպես, և թեյնիկի բերանիկը, որտեղից և թեյ լցնում են սիրելի փոքրիկներ, ինչպես ենք նկարելու, հենց ներքևից այսպիսի մի պատկեր ենք նկարում, իբրև թեյնիկի բերանիկ, շերտիկ ներքևի հատվածում, իմ լավ բարեկամներ, եթե տեսնում եք սովորական թեյնիկը, հենց այս պահին պատրաստ է, բայց մենք, քանի որ խոստացանք սիրելի փոքրիկներ ձեզ, որ նրան դարձնելու ենք մուլտիպլիկացիոն կերպար, տալու ենք կենդանություն մուլտիպլիկացիոն, ես նրան աչքեր բերանի քիթիկ կտամ, տեսեք, ձվաձև կլորիկ եմ անելու ձեզնից աչակողմյան մասում, մեկ, երկու, եկեք թարթիշներ տանք կոպերով հանդերց, սևիկները աչքերին նկարենք, իմ լավ բարեկամներ, կիսալուսնաձև պատկերով, այսպես, խնդրեմ, ահա, քիթիկի փոխարեն ուղղակի փոքրիկ կոր գծիկ, օպ, ժպտացող բերանիկ, փակագծում ենք ժպիտը, այստեղ լեզուն ենք նկարում, և բերանի խորոչը անպայման սևով ենք ներկում, որպեսի նաև խոսի մեր թեյնիկը։ Երևի գորա, երում է թեյը, ասեք, նաև փոքրիկ թղթե թեյի պարկեր կնկարենք, արդեն թեյնիկի մեջ դրված ուղակի թելիկներով այսպես թղթիկը կախված լինի։ Խնդրեմ,
Մհմ, շատ լավ է, սեղանի գծիկը, և կարող ենք ասել, որ մեր թեյնիկը պատրաստ է, այստեղ գոլորշին ամպիկների նման կնկարեն, գնալով պետք է մեծացնել գոլորշին, վերջ իմ լավ բարեկամներ, պետք է մեր այս գեղեցիկ թեյնիկը շատ գեղեցիկ ներկենք, ինչ ենք անելու, նախ եվ առաջ ես ուզում եմ գունեղ ներկել նրան, կարմիր մատիտով կներկենք մեր թեյնիկի լեզուն, կոպերը, կափարիչի պոչիկը, ամբողջությամ թեյնիկի բրնակը, անպայման սիրելի փոքրիկներ ընդգծեք, որպեսի ձեր նկարած պատկերից դուրս չգաք, շատ գունեղ մի թեյնիկ ենք նկարելու հենց այս պահին, ներկում ենք, բրնակն էլ ներկեցինք, հիմա խողովակ բերանիկն ենք ներկելու, այն իմ լավ բարեկամներ, էլի ես կխնդրեմ, որպեսի ընդգծեք, ընդգծեցիք, վերջացրիք, կարող եք առանջ շտապելու ներկել, և ներքևի շերտիկը, կանի որ դեղին մատիտա մեր ձերքին է, այսպես սիրում, կներկենք, տեսեք ինչ ենք անում, կվերցնենք կանաչ մատիտը, սիրի փոքիքներ, պատետի, թեի պատետի, թղթիկները տարբերանշանով, այսպես գեղեցիկ կներկենք, կենտրոնում ուղանկյունի պահելով, եկեք կերի ժամապահին հարցնենք, քանի րոպե է մեզ մնացել, դեր լիքը ժամանակ ունենք ապրի մեր քերին, քանի որ նա այսօր շատ բարի է, մեզ երկար ժամանակ է տալիս, որպեսի նկարենք, կափարիչի ներքևի հատվածում այսպես գծիկ կանենք կարմիր մատիտով սիրելի փոքրիկներ, ամբողջովին թեյնիկը ես կներկեմ դեղին, դուք ինչ գույնով ցանկանում եք հենց այդ գույնով էլ ներկեք, չէ որ ձեր թեյնիկն է ձեր մուլտիպլիկացիոն հերոսը, տեսեք, կափարիչն եմ դեղին ներկելու, այ աչքերը պետք է անպայման սպիտակ մնան, դրա համար ես ընդգծում եմ, ամբողջությամբ թեյնիկը կընդգծեմ, որպեսզի գծիկից դուրս չգանք, և մեր թեյնիկը սիրելի փոքրիկ բարեկամներ կներկենք դեղին, ահայն, շատ լավ է ստացում, գեղեցիկ, հետաքրքիր, հիմա սեղանի ծածկոցնենք ներկելու, ինչ գույնով ներկենք, ես երևի թե ինչ գույնով ծանկանում եք սեղանի ծածկոցը, ներկեք, ես կանաչ կներկեմ, ավելի գունեղ նկարը ստանալու համար, և սպիտակ թղթիկից մենք առանձնացնում ենք մեր թեյնիկին մուլտիպլիկացիոն, վերջ, ամպիկները ես սպիտակ եմ թողնելով, որպեսի ամպիկները սպիտակ մնան իմ լավ բարեկամներ, ես երկինքը կամ սպիտակ թողված հատվածը կներկեմ կապույտ, կամ բաց կապույտ, կամ մուկ կապույտ, ինչպես ցանկանում եք, հիմա տեսեք ինչ ենք անում, ամպիկները դրսից եզրագծում ենք, ամպիկ գոլորշին, այդպես կարելի անվանել, շատ լավ է, հասցնում եք չէ, դե քերի մուլտիկնիկի հետ միասին հանգիստ ներկեք ձեր հերոսին, դուք տեք ինչ, այս ամպիկի փոխարեն կարող եք ուրիշ բաներ էլ նկարել, ասենք թեյի բաժակը կարող եք նկարել կողքին թեյնիկի, հերվում ապսեններ, գթալներ, պատառաքաղներ և այլն և այլն, ամենակարևորը սիրելի փոքրիկներ, որ այս պահին մենք ձեզ հետ միասին սովորեցինք նկարել, այստեղ տարբերանշան ենք ինչ-որ նկարելու, կարևոր չի ինչ տարբերանշան, կոպերը ներքևից մի փոքր կընդգծենք, վերջ, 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 մնաց ստվերը քերի,
Օ, ասում եք քիչ ժամանակ եմ անում։ Քերյան, ես երևի ստվերն էլ նկարեմ։ Եթե լույսը աչակողմյան մասից է, դուք արդեն գիտեք սիրելի փոքրիկներ, ուրեմն մեր ստվերը դեպի ձախ պետք է նկարենք։ Վերջ, վերջ իմ լավ բարեկամներ։ Ահա, Զաքարյան, Ալիսայի խնդրանքով, առաջադրանքով մենք ձեզ հետ միասին սովորեցինք նկարել մուլտիպլիկացիոն թեյ։ Օ, թեյնիկ։ Թեյը թեյնիկի մեջ, եթե տեսնում եք, թելիկներով կախված է։ Արագության անուշ կանեք այդ թեյը եւ գնանք դպրոց։ Ինչ եմ անում, Քերի։ Այսօրվա համար այսքանը։ Եթե սիրելի փոքրիկներ, մեծեր ցանկանում եք մեկ օր շուտ դիտել մեր հաղորդումները, ապա բաժանորդագրվեք Մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Իսկ եթե ուզում եք ձեր առաջադրանքները, նամակները, նկարները ուղարկել Քերի Մուլտիկնիկին, հիշեցնենք մեր հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, Կենտրոն հեռուստաընկերություն, Մուլտիկնիկ Քերուն կամ Մուլտիկնիկ հաղորդումը։ Այսօրվա համար այսքանը իմ լավ բարեկամներ։ Քերի ժամապահը, մուլտ աշխարհի ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները եւ Քերին բարի ձեզ շատ սիրող։ Ձեզ ցտեսություն ենք ասում մինչ հաջորդ հաղորդում։ Դե պետք է ասեմ կախարդական խոսքը, որից հետո պետք է անհետանամ։ Հաջորդ հաղորդմանը հայտնվելու ակնկալիքով։ Այլ բուլդա։ Ես Bamba zip, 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 bamba zip